Մոնթե Մելքոնյան, Ավո, Ղարաբաղի ազատամարտի ամենից առասպելական զորավարներից մեկը, Արցախյան պատերազմի առաջին իսկ փուլից կամավորագրվում է, մասնակցում է Իջևանի ճամբարակի Մարտակերտի Շահումյանի ինքնապաշտպանական մարտերին, ապա նշանակվում Մարտունու շրջանի հրամանատար։ Ալո, ով է խոսողը։ Արտուր, որ Արտուրը։ Որ Արտուր։ Ամենից թույլ ջլատված բնական ամրություններ չունեցող շրջաններից մեկը Մարտունին էր։ Մոնթեն կարողանում է հաղթանակի հանդեպ իր անխախտ հավատը փոխանցել տեղացիներին։ Իր ազնվությամբ, անձնվիրությամբ, անշահախնդիր նվիրումով նոր հրամանատարը մարտունեցիներին ստիպում է ինքնակազմակերպվել։ Մենք եկած ենք ուրեմն միայն օգնելու համար եւ պաշտպանելու համար այստեղ իբրև մեր հայրենիքի մեկ մաս։ Այսինքն ինչքան ցեզի է այս Մարտունի քաղաք եւ Մարտունի շրջանը, նույնքան մեզի է։ Մենք ամեն մեկ հայ աշխարհի մեջ ամեն մեկ հայ աշխարհի մեջ իրավունք ունի Մարտունու մեջ լալու, Մարտունու մեջ ցայն ունենալու, Մարտունու մեջ աշխատելու եւ պաշտպանելու։ Ամեն մեկ հայ։ As ինչու Ամերիկայեն եկեր ազդեղ մեզի պիտի ասեի թե ինչ պետք է ըլա, հայաստանցիները ինչու գխառնվին այս ինչ հարցի մեջ կամ այն ինչ հարցի մեջ, թո երթան իրենց մենք գիտենք թե մենք ինչ պինենք Մարտունու մեջ եւ այլն։ Այս տեսակ խոսքեր եղած են մեզ հանդեպ։ Հիմա դղակը բարձրվեց կուզեն եւ մեկ անգամ չէ որ եղավ այս խոսակցությունը, մեկ անգամ չէ։ Եվ դղակը այլևս կուզեն գիտնալ։ Դուք կուզեք որ իրենք որ մենք ամենքնս ազդեղլանք կամ ոչ։ Դուք պետք է մեզի կամ ոչ։ Խնդրում եմ բոլոր Մարտունու մայրերին, որպեսզի կարգապահության հարցը ամբողջովին լինի Ավո եղբոր ձեռին, որպեսզի մեր երեխաները ուրախանի առաջ Ֆիդայոց երևելի զորահրամանատար դարձած Մոնթեն համակարգ էր ստեղծում, իմանալով, որ հերոսներն ընկնում են, բայց կարգապահ համակարգը պահում է իր կենսունակությունը։ Այլևս ամեն օր ժամը 8-ին ճաշը պատրաստ, տրակտորը եւ սայլը պատրաստ, մի ճաշը տնեք մեջ եւ հասցնեք, առավոտ 8-ին, կեսօրվեր ժամը 1-ին, գիշերը ժամը 7-ին։ Միշտ, ոչ թե ժամը 10-ը, ոչ թե ամեն օր նույն պատմություն, չիկա, ասճիկա, անճիկա, մարտիկ, բան եւ այլ։ Ուրեմն բոլորն ապրի հասկան ճաշային մեջ, որ ժամը 8-ին արդեն ամեն ինչը պատրաստ է։ Պահանջկոտ հրամանատարը չէր գոհանում փոքր ու մեծ հաղթանակներով, ամեն ինչ պետք է կատարյալ լիներ, նույնիսկ մեկ փամփուշտը չպետք է անիմաստ կորչեր։ Yalan kalak. Koyun ekranı. Bir de raşıdı görün ismi. Anlamaz. Ettu çastıkımı. Ara ah portu. Tundiri anın tat madraslas. Anın tat aç gidayt bagulti meç. Hens padrastı demek. İnç hens badras nak kanat heno gragetti. Tu fakt tu avela me mahkeme. Sünnet betke çapen. Gutse heroya snaradı çi hasneli. So arrak bile ay henomurtun çapaz bile lak nakkan tanga turska. Muhagar Amerikagar. Amerikagar esi vor ay tanga merne. Biri ay muhagar kaçapes badras genas tursku kaga khapes. Hocam betke tanklini ira barçılçan vara koy bak. Lav yete ay besek inçu ye vor madavan de inçu çapetsi. İnçu ye vor madavay pos inçu çapetsi. Da çapele elektron kerpovçi verin ki. Yes gidem inç bese etpeleseni bes. İç ay tanga minçe vor madavay posa. İnç kan jamana gansav. Մոնթեին է վստահվում պատերազմի հերթական գլուխ կոտրուկը, Քարվաճառի ազատագրումը, որը հրամանատարն անում է իր սիրելի մեթոդով, թշնամուծին տեխնիկա խլելով ու դրանով կռվելով եւ իհարկե իր ասպետականությամբ։ Senden soruşurlar. Ne yapıyorsun? Lazım değil. Yok öyle bir şey yapma. Քարվաճառին հաջորդում է Աղդամի ազատագրումը։ Մոնթեն անձամբ էր հետևում ռազմաճակատի առաջին գծին, զոհվում է Մարզիլուկ գյուղում ադրբեջանական զրահամեքենայի արձակած արկից։ Հայաստանը եւ Հայաստանի ժողովուրդը պետք է հասկանան, որ բادرազմի մեջ ենք, լուրջ է պատրաստում մեր բոլոր ուժը պետք է զորաշարժել այս պատրաստի համար, որովհետեւ շուտ վերջացնենք։ Ինչքան գամած աշխատենք, այնքան երկար բիլա, այնքան դժվար բիլա, այնքան զոհեր բիլանք, պետք է հիմա մեր ամբողջ ուժը տնենք աս կորձի մեջ, հաղթենք ու վերջ։
խաղաղություն բիլա միայն մեր հաղթանակով։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյան։